Իրեն ուղակի անորոշ որոշումներով, անորոշ նպատակներով պատվազրկել էին։ Ուրցածորի համայնքապետի աթորին է վերադարձել հոկտեմբերին նույն աթորից հրաժարված Ռաֆիկ Անդրեասյանը։ Գյուղը 19 տարի ղեկավարելուց հետո Անդրեասյանը հրաժարական է տվել բազմաթիվ բողոքների պատճառով։ Հրաժարական տվող տղա չեմ, բայց տվեցի ստիպված մեկ բան այն ստիպել, դա այդ ժողովրդի բախումից խուսափելու, բայց այսօր գոնե հասանք նրանք, որ մեր ժողովուրդը հանգիստ է, այդ մի 5-6 հոգու ստերը բացահայտվեցին։ Նորընտիր համայնքապետը հաղթել է երիտասարդ ժամանակավոր պաշտոնակատար իշխանության աջակցությունը վայելող Գևորգ Ավետիսյանին 3 կայացած ընտրություններում։ Չի պատրաստվում համայնքապետարանում կադրային ջարդ սկսել, որովհետև Ավետիսյանն իր հետ ոչ ոքի չի բերել։ Ռազմավարական ծրագրի մեջ այդ կետն էլ պիտի ավելացնեն, որ միայն համերաշխության շնորհիվ պիտի առաջ ընթանան։ Համարում եք ընտրությունները արդար։ Իհարկե։ Այդ ցանկացած քաղաքացի կասի, ուրեմն ասեմ նաև, մենակ այս ընտրությունները չէ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը ինչքանով որ անցել է այստեղ, մենք բարձր մակարդակով անցկացրել ենք։ Անդրեասյանը կիսատ մնացած քարամյա ծրագրում բազմաթիվ լրացումներ ունի, գյուղը կոյուղի չունի, կան քարուքան ճանապարհներ, փողոցային լուսավորություն նեթերի, գյուղացիներից մի քանի հոգի այնուամենայնիվ դեմ են Անդրեասյանին և ընտրությունները համարում են կեղծված։ Գազաֆիկացումը որտեղ բերել, գասել, խողականացնում է, հանեց, դա ուր գնաց, խի գազաֆիկացում է, մեր փողոցը չանցավ, այդ մեկ, գնանք մեր համ, բան մեր, գետման ճանապարը, կամուրջը կար, նեղեր, պաստանցը հանցին, խետ կամուրջ լենացեց, ինչ համար։ Համագյուղացի համայնքապետից համայնքում էլի դժգոհողներ կան։ Ժամանակավոր պաշտոնակատարն ասում են երիտասարդու լավներ, ճիշտ է նրա ժամանակ էլ չումա հիվանդությունը հավաբներ մտավ։ Հավելնել այսօր, եթե լրիվ Անդրեասյանը Ռաֆիկ ուտի, հավելնել կստատկեն, խոզերն էլ մարդիկ էլ, բոլորն էլ կստատկեն։ Համայնքապետ Ռաֆիկ այնուամենայնիվ հակաճառելու տրամադրություն չունի, հաղթել է թե Ուրցածորում, թե Շաղաբ և Լանջանիս բնակավայրերում։ 19 տարիների ընթացքում այդ բողոքող են մի քանի հոգուն, ես ընդհանուրին չեմ ասում, որտեղ նրանք ստեր էին տարածել, մարդիկ էին հավաքել իրենց շուրջը, ես մի անգամ արդեն իսկ ասել եմ, որ ես էլ լսեի որպես համայնքի բնակիչ, որ մեր համայնքապետը նման չարաշահումներ անել, ես էլ կդառնայի ցուցարար։ Քարամյա պլանը փակեն, կանցնեն Ուրցածոր նեկոգյուղ դարձնելու 30-ամյա ծրագրին, որի համար 20 տարի դեռ ունեն։ Հետընտրական համայնքում արդեն ամենքն իր գործով է խառը։ Գոհ են բառը չի, որ մենք պետք է արտահայտենք մեր գյուղապետի որակը։ Վոլոդիա Հովսեփյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։